Ես բոլոր նահատակված եմ ու հանում ինչի ես որ, ինչի մեր անկախության, ուր է մեր անկախությունը, ուր, ուր է մեր Արցախը, բայց տրել կնգել են դրա համար, իսկ ես որ մենք ուղջում բան ապսոս մեծարել մեր երեխեքին, եսը գենապոդի պոնդի բնաջնջում է, այդ է ովա Փաշինյանը։ Կինն ասում էր տղաները տարիներ շարունակ զոհվում են, հանում ոչնչի, ստացվեց որ իրականում… Կինը ապուշ-ապուշ դուրս է տվել, մեր տղաները իրանք հատուկ ոնց որ նպատակով, իրանք իրանց ազգ, իրանց մեր ապագայի համար են իրանք, բայց ճիշտ է, հետո որ վերցնում ես, իրանք արել են ինչը պետի ոնց որ չեղավ են ինչ որ պետի լիներ, բայց իրանք իրանց կյանքը տվել են հանուն մեր վաղվա օրվա, ու մենք իրանց երբեք քանի ապրում ենք չպետի մոռանանք, իրանց կմոռանան մենակ թշնամիները, դավաճանները, ու վսյո, այս երեխեքը սա հանուն մեր վաղվա օրը նահատակվել են, իրանք չեն մահաց, իրանք նահատակվել են, ու իրանք ինչ արել են, իրանք իմացյալ մահը անմահությունը, իրանք իմանալու, որ մահանալու են, բայց իրանք գնացել են, իսկ ինչքան ներկան, որ չգիտան էտի ուրդեղ է եղեք, կամ բաբշը եղել է տնձման, թե չէ,